հարցի համար։ Պարոն Աղազարյան, մի ընդհանուր հարց տամ, մեկ-երկու կոնկրետ հարցեր։ Այդ ընդհանուրը հետևյալն է, այս ձեր խոսքից, վերլուծություններից, նաև նախկին ձեր այս վերջին հարցազրույցները լսելով, գալիս եմ հետևյալ եզրակացության, դուք կարող եք կարճ պատասխանել այո ոչ, որ դուք փոշմանել եք, որ այս տարիների ընթացքում 2012-ից թե ինչ կոնկրետ անձի եւ իր հետ ճանապարհ եք անցել, ձեր ներդրումն եք բերել, որովհետեւ դուք հետո հասկացել եք, որ այդ ավելի շատ դրական չէր մեր երկրի իմաստով, քան բացասական, եւ շատ ռիսկերով է լի այդ ձեր գործունեությունը մեր երկրի իմաստով, առաջիկա նաև զարգացումների իմաստով, եւ հետեւաբար դուք փոշմանել եք եւ այս պահին առնվազն փորձում եք նաև ինչ որ չափով մեղմել այս իրավիճակը, նաև ձեր անձը հարվածի տակ դնելով։ Ես համենայն դեպս գոնե ես ոչ թե ասում եմ հավատում եմ դրան կամ ոչ, ես ասում եմ այդ տպավորություն եմ ստացել։ Երկրորդ հարցս կոնկրետ գործին է վերաբերում։ Ես չհասկացա, հիմա այդ 23 միլիոն, 23 հազար դոլարի գործով կաշառքի ձեզ հարցաքննության կանչել են։ Այսինքն ձեզ հարցրել են ինչ, ոնց, այսինքն այս պրոցեսը, որտեվ հասկացա, որ ոչխարների գործով հարցաքննվել եք եւ այլն։ Պրոցես գնացել է, բայց այս 23 հազարի մասով ընդամենը ասացիք կարճ, որ այդ մեղադրանքը, ես ուզում եմ մի հատ հասկանամ այդ հարցաքննության, եթե կանչել են, ապա էս ինչ հիմա եք ասում, այդ ամբողջը ներկայացրել եք, որտեվ միջնորդության մեջ էլ, տիկին դատախազի ասածի մեջ էլ ոնց որ թե այն չէր, ինչ որ դուք եք ներկայացնում։ Նա առիթ է, այդ ներկայացրեք։ Վերջից սկսեմ, պարոն Թադևոսյան, ուրեմն 23 հազար դոլար ենթադրյալ կաշառքի գործով ես չեմ հարցաքննվել, չեմ կանչվել։ Այո, այդ ոչխարների գործով կանչվել եմ երկու-երեք անգամ, այս դեպքում ոչ մի անգամ չեմ կանչվել եւ իմ համար դարի, ասենք, անակնկալ էր, առավել ևս նորից եմ ասում, որ ես ժամանակին ինքս եմ դիմել այդ անհանգստությունները ունենալով, այդ ամեն ինչը պարզվի, եւ ես գործ եմ ունեցել փաստորեն մի մարդու հետ, որին ընթացքում եմ կամաց-կամաց ճանաչել, ով, նորից եմ ասում, այս պահին գտնվում է դատական գործընթացի մեջ խաբեության, խարդախության հոդվածներով, ով 11 թվականին, բաներ կա, էլի, դատալեքսի թղթերը կա, ով 11 թվականին դատապարտվել է 5 տարի ազատազրկումով, ով փետրվարի 15-ին 24 թվականի հաջողությամբ լքել է Հայաստանի Հանրապետությունը։ Հիմա բանը, ձեր այդ ավելի կարևոր հարցին, պարոն Թադևոսյան, ոչ, ես չեմ փոշմանել, ես չեմ փոշմանել, որովհետև ես միշտ եւ իմ որևէ հարցազրույցում որևէ մեկը չի կարող գտնի այդպիսի երանգ, որ ես փոշմանած լինեմ։ Ես ասում եմ, որ մարդը ունի գործընթացների ընթացքում, սոցիալական, քաղաքական, չգիտեմ, ռազմական գործընթացների ընթացքում այս կամ այն իր բնավորության գծերը դրսևորվում են եւ զարգանում են։ Հիմա պարոն Փաշինյանը մեր երկիրը ղեկավարել է դժվարագույն ժամանակահատվածում, ընդունել է դժվարագույն որոշումներ։ Ես բոլոր իր ընդունած որոշումներին հետ օքեյ եմ, կներեք այդ բառի համար։ Ես գրեթե օքեյ եմ նաև խաղաղության պայմանագրի այս նախագծի հետ, ոչ թե թղթի հետ եմ օքեյ ընդ որում, այլ ես օքեյ եմ այն բանի հետ, որ վարչապետին եւ արտաքին գործերի նախարարությանը եւ ընդհանրապես քաղաքացիական պայմանագրի թիմին իմ նաև համեստ մասնակցությամբ հաջողվեց, որ աշխարհին ապացուցենք, որ մենք խաղաղություն ենք ուզում։ Եվ որևէ հիմար չի կարող մտածել, որ Հայաստանը կարող է պատերազմ հայտարարի ադրբեջանական թուրքական տանդեմին։ Այսի իմ համար շատ ավելի կարևոր է։ Բայց քանի որ վարչապետը երկիրը ղեկավարել է ծանրագույն ժամանակահատվածում, բայց քանի որ մեր քաղաքական թիմը նախնական տարածվել է իր բաների մեջ մի քիչ ուրիշ է դառել, վարչապետը իմ կարծիքով կորցրել է վստահությունը շատ շատերի նկատմամբ եւ հետեւաբար եթե ինքը վերարտադրվի նորից որպես վարչապետ, ապա ինքը կդառնա ավտորիտար ղեկավար, ավտորիտար ղեկավար դառնալու դեպքում մեր այսօրվա պայմաններում դա շատ վտանգավոր կլինի մեր պետականության համար։ Ես իմ համեստ ներդրումը պետք է բերեմ, անեմ ամեն ինչ, որ ինչքան որ կարամ, որ չվերարտադրվի պարոն Փաշինյանը։ Հակասություն չկա իմ ասածների մեջ։ Լրագրողները նման բան արա։ Արձագանք։ Պարոն Աղազարյան, դիվանագիտական պատասխաններ լավ էլ հասկացաք, որ հակասական էր, բայց ես ինչ անեմ, հիմա լրագրողը ինչ կանի, մի կողմից ասում եք դժվարին էր, խեղճ մարդը ինչ անի, մեկ էլ ասում եք ամեն ինչ անեմ, որ չվերարտադրվի։ Հենա որ ամեն ինչ լավ է, թող տանի մարդը շարունակի իր ծրագիրը, էլի, լավ, այդ խնդրի մյուս կողմն է, առնվազն այդքան էլ ազնիվ չի։ Հիմա տիկին դատախազն է այստեղ։ Այս գործով, այս 23,000 դոլարի գործով, որ ասում է ինձ չեն կանչել հարցաքննության, մի տևական շրջան անցել է, ի վերջո նաև այս գործն է ձեր միջնորդության հիմքում։ Ես հատուկ ժամանակ ձեզ չտվեցի այդ հարցը, մի հատ հասկանանք, տեսնենք, հետո միանգամից ձեր եզրափակիչ ելույթում, եթե հարմար գտնեք, կարծում եմ կարևոր է, անդրադարձեք։ Ինչու չեք կանչել հարցաքննության, ինչու էս գործը ավելի մանրակրկիտ չի, թե, ասենք, օրինակ, մենակ այն նախորդ գործը լրիվ բավարար էր, էս մեկն էլ տենց ոնց որ մի քիչ էլ հետը թողը տենց համեմունք լինի, բերենք։ Եվ վերջում հազար ներողություն ավարտում եմ, տեսեք, պարոն Աղազարյան, քիչ առաջ շատ վտանգավոր բան ասեցիք, չնայած ձեր անձի հետ կապված։ Ասում եք իրավաբան չկա, գործը պիտի գնա քննության, գործը շինծու գործ է ըստ էության, էս եք ասում, առնվազն գոնե շատերը այդպես են հասկանում, բայց ասում եք դե թող ինձ զրկեն անձեռնամխելիությունից։ Էս ինչ եղավ։ Էս եղավ ժողովրդավարություն։ Այսինքն դատախազը վերցնի պայմանական ինչ-որ մի թուղթ գա ազգային ժողով, ազգային ժողովում իրավաբան չկա, ուրեմն ամեն մեկին տես վերցնեն տանեն, բա էլ ուր մնաց անձեռնամխելիության կարևորությունը, բան ժողովրդավարությունը, մեկ էլ մյուսը։ Պարոն Թադևոսյան, ես չասեցի ազգային ժողովի իրավաբաներ չկան։ Ավետիսյան։ Ես Պարոն Ավետիսյան, կներեք, ես չասեցի, որ ազգային ժողովում չկան իրավաբաններ, քաղաքացիական պայմանագիր խմբակցությունում չկան իրավաբաններ նաև։ Ես ասեցի, որ մի քանի հոգի են, քիչ են։ Իսկ մյուսները իրավաբաններ չեն։ Եվ շատ դժվար կա։ Ես ինքս 20 անգամ կարդացել եմ այս փաստաթուղթը, չեմ հասկանում, որը որից հետո, որ բանա հստակ բաներ ասեմ։ Հետևաբար ես համարում եմ, որ տրամաբանական կլինի, եթե իմ պարզաբանումները այդքան էլ չէին կամ տիկին դատախազին տված հարցերի եւ պատասխանները այդքան էլ բան չէին, որ յուրաքանչյուրը կարող կողմնորոշվի իր քվեարկության բանում, բնականաբար ես ասում եմ, որ քաղաքացիական պայմանագիր խմբակցության անդամներից ես որևէ մեկից չեմ նեղանա, եթե ինքը քվեարկի միջնորդությունը հարգելու իմաստով, այստեղ հակասություն չկա, բացարձակ հակասություն չկա։ Շնորհակալություն։